Western Armenia TV-ի տաղավարում այսօր կզրուցենք մշակութաբան հրապարակախոս Կարինե Հակոբյանի հետ։ Ողջույն Տիկին Հակոբյան։ Տիկին Հակոբյան, թերևս սկսենք Արցախյան պատերազմական թեմայից, քանի որ սա հիբրիդային պատերազմ էր ու նաև մշակութային պատերազմ։ Ինչ կասեք այս մասով։ Ինչից էլ որ սկսենք, միևնույն է, անդրադառնալու էինք այս պատերազմին։ Իրականում այս ընթացքում այդ պատերազմը արդեն ռազմական գործողություններով պատերազմ էր, ռազմական պատերազմ էր, ուղղորդված տեղեկատվական պատերազմով, իսկ մինչ այդ արդեն այդ նախապատրաստական փուլը սոցիոմշակութային, տեղեկատվական, տնտեսական, այսինքն այդ խառը համալիր պատերազմի բոլոր բաղադրիչները Հայաստանի նկատմամբ կիրառվել է։ Երբ մեկ տարի առաջ Հայաստանում փակվեց Սփյուռքի նախարարությունը, Մշակույթի նախարարությունը, Գյուղատնտեսության նախարարությունը, դա նույնպես այդ պատերազմի շրջանակում էր։ Այս ամբողջ ապատեղեկատվությունը, որ տեղի է ունենում, նույն պատերազմի շրջանակում է, որովհետև երբ հասարակությունը տեղեկացված չի, ինչ է իրականում կատարվում իր երկրում և ինչ է իրականում տեղի ունենում աշխարում, նա չի կարող համապատասխան պատասխանել դրան։ Այս ողբերգական հետևանքով և ողբերգական իր բնույթով պատերազմը երկու ամիս առաջ արդեն բոլորիս համար կանխատեսելի էր, բայց մեր միտքը, մեր զգացմունքները, մեր ժամանակը այնպես է լցված, զբաղեցված այդ տեղեկատվական աղբով և այնպես է թմրեցված, այնպես է հարթուկված մեր բոլորի ուղեղները, որ մենք չենք կարողանում համապատասխանաբար, համապատասխան գործողություններով պատասխանել։ Մենք հիմա իրավացիորեն մեղադրում ենք իշխանությանը, իրավացիորեն, որովհետև հիմնական պատասխանատվությունը իրենցն է։ Երբ իրենք գիտեն, թե ինչպիսի պատերազմ են նախապատրաստվում, երբ զորավարժությունները ամիսներ շարունակ մեր սահմաններին տեղի է ունենում, երբ գիտեն, թե ինչ զենքերով են իրենք ծրագրում այդ պատերազմը գեր արդիական, գեր ժամանակակից և այդ ընթացքում շատ արագ համապատասխան միջոցներ չձեռնարկել դա կանխելու համար, որովհետև երբ քեզ ռմբակոծում են օդից և դու ձեռքի հրացանով կամ այն զենքերով, որոնք նախատեսված են հողի վրա մարտերի համար կանգնած ես սահմանին, դա հավասար է զրոյի։ Եվ այդ ամենը, երբ մեր պաշտպանության նախարարությունը, գլխավոր հրամանատարությունը և նրանք, ովքեր պատասխանատու են, այդ ամենը իմանալով համապատասխան միջոցներ չեն ձեռնարկում, դա արդեն նշանակում է, որ իրենք այստեղ մի մասը իսկապես ի վիճակի չէ ընկալել իրականությունը, իսկ մյուս մասը նույն այդ խառը և համալիր պատերազմի բնույթին հատուկ չեն սպասարկում ազգային պետական շահերը, որովհետև ձեր նշած հիբրիդային պատերազմի առաջին և գլխավոր բաղադրիչը, առանձնահատկությունը, դա ազգային պետություններում ունենալ մարիոնետային կառավարություն։ Այսինքն, դա քաղաքական կոմպոնենտն է, քաղաքական բաղադրիչն է, այսինքն դու նախ ունենում ես քո հանձնարարությունները կատարող իշխանություն։ Այսինքն ազգայինից հեռացնող։ Դե բնականաբար, որովհետև այստեղ կա շահերի բախում։ Ինչ է տեղի ունենում աշխարհում արդեն տասնամյակներ շարունակ։ Համաշխարհայնացման գործընթացներ անվան տակ, հիմա այլևս համաշխարհայնացման գործընթացներ չեն ասում, այլ համաշխարհային իշխանություն, համաշխարհային կառավարում այդ եզրույթներն են օգտագործվում։ Շահերը համաշխարհայնացման կամ համաշխարհային կառավարման և ազգային պետությունների միմյանց չեն համապատասխանում, բախում գոյություն ունենած շահերը հակադիր են միմյանց։ Ինչպես մեր օրինակում, բախում տեղի ունեցած։ Այո, և դա մեկ օրվա, երկու օրվա բան չի, դա տասնամյակների
գործընթաց է եւ դա միայն Հայաստանի չի վերաբերում, դա համաշխարհային գործընթաց է, դա վերաբերում է անգամ Միացյալ Նահանգներին, անգամ Ռուսաստանին, բոլոր պետություններին, այսինքն պետական շահերի եւ համաշխարհային կառավարման, համաշխարհային այդ մաֆիայի շահերի միջև կա բախում, որովհետեւ որպեսզի իրենք կարողանան ղեկավարել աշխարհը լիարժեքորեն եւ այսպես միանձնյա, նրանք պետք է թուլացնեն ազգային պետությունների սահմանները, նրանք պետք է թուլացնեն, քայքայեն եւ վերացնեն ազգային պետությունների եւ ընդհանրապես պետությունների, անգամ դաշնային պետությունների հաստատությունները, ինստիտուտները, այնինչ մենք շատ ակնհայտորեն տեսանք եւ հիմա էլ տեսնում ենք Հայաստանի Հանրապետության պարագայում. Դատական համակարգ, ոստիկանություն, նախարարություններ, այն նախարարությունները, որոնք շատ առանցքային եւ կենսական են պետության գործունեության համար, պատահական չէ, որ հենց գյուղատնտեսության նախարարություն, բնապահպանության նախարարությունը անունը կա, ամանում չկա, մենք գիտենք, որովհետև տասնյակ տարիներ նա պաշտպանում է ոչ թե բնությունը, այլ պաշտպանում է տնտեսական օլիգարխիայի շահերը. Եվ դա ընդհանուր կառավարման համատեքստում մենք պիտի նայենք, դա միայն Հայաստանի դեպքում չէ, եւ այն պետությունները, որոնք գիտակցում են եւ տեսնում են, թե ինչ է տեղի ունենում աշխարհում եւ վերլուծում են, նրանք քիչ թե շատ կարողանում են դիմագրավել, դիմակայել այդ գործընթացներին, որովհետեւ դրանք լինելով համաշխարհային գործընթացներ շատ զորեղ են, եւ դու չես կարող պարզապես, այսպես ասել, չէ, ինձ դու չի գալիս եւ դրանով պաշտպանվել, դու պիտի քդես եղանակները, ճանապարհները, ինչպես այդ պայմաններում կարողանաս քեզ պահպանել այնքան, մինչև որ վտանգը աստիճանաբար անցնի, իսկ վտանգը այնուամենայնիվ ամեն ինչ անցնում է։ Այս դեպքում վտանգը մեր դռանն էր եւ այժմ էլ մեր դռանն է։ Այս դեպքում մենք ամենից վատ, ամենից երևի թե շատ դուժեցինք եւ զոհ դարձանք այս գործընթացներին։ Ես կարծում եմ, որ եթե հասարակությունը իսկապես տեղեկացված լիներ եւ իսկապես հասկանար, ինչ է նշանակում բնույթը գունավոր հեղափոխությունների, թե ինչ է հետևում գունավոր, գիտեինք իհարկե, բայց այսպես շատ խորը չէինք հասկանում։ Գուցե ավելի մանրամասն եք դուք։ Գիտեք, եւ այստեղ օգնում է նաեւ այդ չհասկանալուն, նպաստում է նաեւ սխալ եզրույթների օգտագործումը, հակառակորդ կողմը, ովքեր որ հարձակվում են այդ համաշխարհային օլիգարխիա, ասենք, տարբեր անուններ կարել է համաշխարհային ստվերային կառավարություն, հիմա ասում են ստվերայինի փոխարեն խորքային, դժվար է ասել, թե որ եզրույթն է ճիշտ, դիտավորյալ շատ հաճախ սխալ եզրույթներ են դնում շրջանառության մեջ, դարձյալ որպեսի թուրիմացության մեջ լինի հասարակությունը, եւ չհասկանան դա ինչ է նշանակում։ Օրինակ խորքային պետություն, ասում են, նկատի ունեն հենց այդ հիմնադիր խորհուրդը, նույն ասենք Միացյալ Նահանգներում փոխվում է դեմոկրատներ, հանրապետականներ, բայց նրանք երկուսն էլ կախման մեջ են իրենց, այսպես ասած, հիմնադիր խորհրդից կամ establishment, որը որ եւ այս կողմն է ղեկավարում եւ այն կողմն է ղեկավարում, եւ դա նրանք են, ում ձեռքին կուտակված է համաշխարհային ֆինանսական եւ ոչ միայն ֆինանսական կապիտալը, այսօր 500 տրիլիոն, կարծեմ վերջերս կարդացի, այսինքն ահռելի գումար, երևի թե 90-ից ավելի տոկոսը նյութական եւ ֆինանսական հարստության կուտակված է այդ մի խումբ օլիգարխների ձեռքին, եւ իրենք այսօր ունեն խնդիր իրենց իշխանությունը պահպանելու։ Այդ իշխանությունը պահպանելու համար իրենց ձեռքին են միջազգային կազմակերպությունները, որոնց մեծ մասը նաև Հայաստանում ունեն իրենց գրասենյակները, մենք շատ լավ ենք վերաբերվում այդ կազմակերպություններին, համաշխարհային բանկ, արժութային միջազգային հիմնադրամ,
Միացյալ ազգերի կազմակերպության հանձնաժողովները, նույն այս առողջապահության հանձնաժողովները, զարգացման եւ այլն, փախստակ, բոլոր հանձնաժողովները բազմաթիվ են, բայց քանի որ նրանք բոլորը ֆինանսավորվում են նույն այդ համաշխարհային օլիգարխիայի կողմից, ցավոք սրտի այստեղ այդ ռեստորանային մոտեցումն ով վճարում են նայել պատվիրում է երաշխությունը։ Թելադրում են կանոնները։ Այո, եւ նրանք բոլորը ծառայում են նրան։ Ողբերգական պատերազմը կազմակերպված էր նաեւ, այո, իրենց միջոցով, իրենք ունեն իրենց պետությունները, ում հրահրում են եւ այս ամենը, եւ զենքը եթե վաճառվում են, ապա պետք է կիրառվի դա։ Ինչպես են այդ միլիարդները եւ տրիլիոնները կուտակվում նաեւ զենքի վաճառքից, եւ այդ ամենի զոհը ցավոք սրտի դարձանք մենք, որովհետեւ մենք չեղանք իրատես, մենք չհասկացանք գունավոր հեղափոխության վտանգները, որովհետեւ իրենց գործունեության հիմնական գործիքներից մեկը գունավոր հեղափոխություններն են, գունավոր հեղափոխությունների միջոցով են, որը դարերի պատմություն ունի, նոր բան չէ, որ իրենք քայքայում են, քանդում են պետությունները, դնում են ընտրությունների միջոցով իրենց ենթակա, իրենց հանձնարարությունները կատարող իշխանություններ, կառավարություններ, և իրենց միջոցով իրականացնում և այսպես մշակութային, և տեղեկատվական, և տնտեսական, և քաղաքական ռազմավարությունները, արդեն իրենց, ոչ թե մեր, ոչ թե ազգային։ Տիկին Հակոբյան, թերևս սա ռեսուրսների պատերազմ էր, մենք որքանով էինք պատրաստ սրան։ Մենք պատրաստ չէինք, որովհետև որպեսզի մենք պատրաստ լինեինք, մենք պետք է մեր շահերը պաշտպանող ղեկավարություն ունենալ։ Այս մշակութային առումով մենք ինչ թողեցինք։ Գիտեք ինչ, այս բարեփոխումները բանակում նույն նպատակին էր ուղված։ Երբ դու այդ համակարգը քանդում ես, երբ աջ ձեռքը չի իմանում ձախ ձեռքը ինչ է անում, որը եւ բանակում էր տեղի ունենում, դա արդեն նշանակում է պարտություն, իսկ բանակը առավել ևս այնպիսի խիստ կարգապահություն է պահանջում, այնպիսի կենտրոնացված ղեկավարություն է պահանջում։ Եվ մինչև պատերազմը անգամ մենք լսում էինք բանակի մասին, ես ինքս չլինելով ռազմական հարցերու մասնագետ, ես տեսնում էի, որ այնինչ տեղի է ունենում, դա ճիշտ չէ, դա բնական չէ, այդպես չի կարող լինել։ Նույնը պատերազմի ընթացքում այդ ամերիկյան ոճի շոուները, այդ հերոսների կոչումները, շնորհանդեսները պատերազմի ընթացքում, հերոսների անունները, անուն, ազգանուն, տեղը, վայրը, անգամ լուսանկարը պատերազմի ընթացքում ցուցադրելը, դա ինչ է, դա ներկայացում էր թե պատերազմ, այսինքն մի կողմից, մեր կողմից գնում էր ներկայացում, իրականում հեռուստատեսությամբ, ինտերնետային կայքով, ապա տեղեկատվություն, իսկ հակառակ կողմ անջատել էր իր Facebook-ը, նա իրական պատերազմ էր, հակառակորդը իրական պատերազմ էր մղում, իսկ մեր կողմը, որը ի սկզբանե արդեն պարտված կողմ էր, իսկ մենք կարող էինք հաղթել, մենք իրականում կարող էինք հաղթել, եթե անգամ պատերազմը սկսվեր, եթե մենք պատրաստված լինեինք, եթե լիներ կենտրոնացված, եթե մենք ունենայինք արդյական պաշտպանություն, եթե մենք ունենայինք կենտրոնացված, եթե մենք նպատակ ունենայինք հաղթելու, մենք կարող էինք հաղթել։ Ամեն ինչ սկսվում է նպատակից, երբ նպատակդ հաղթանակն է, դու անում ես բոլոր մյուս քայլերը այդ հաղթանակին հասնելու համար։ Ծանր կորուստների գնով մենք պետք է այսօր եզրակացություն անենք, որ այսպես շարունակել չենք կարող։ Մենք պետք է փոխենք մեր ներքին քաղաքականությունը, մենք պետք է ունենանք ազգային շահերին սպասարկող իշխանություն, և մենք պետք է անպատճառ համակարգային փոփոխություններ անենք։ Երկուսն էլ կարևոր են, և կադրերը, որոնք ծառայում են պետական ազգային շահերին, և համակարգը, եթե համակարգը մնա նույնը, ես նկատի ունեմ այս ծայրահեղ նախնադարյան կապիտալիզմը իր սկզբունքներով, մենք դարձյալ չենք կարող հաջողություն ունենալ, որովհետև ինքը այս համակարգը պարակտող համակարգ է, սոցիալական բևեռացում առաջացնող համակարգ է, որի դեպքում ներքին հակադրություն է ստեղծվում, ժողովուրդը, ազգը պարակտվում է, որովհետև սոցիալական բևեռացումը բերում է ազգային բևեռացման, սա որևէ ազգի շահերից չի բխում, այս սխալը, և ընդհանրապես բոլոր սխալները գալիս են
մեր անկախության ամենաառաջին օրերից մենք ուզում ենք սոցիալիզմից կտրուկ անցում կատարել ծայրահեղ կապիտալիզմին, չեն հարցրել, պարզապես փոխել են, այսինքն դրանք բաներ էին, որ հանրակրկիտ միայն պետք է լուծվեր։ Դարձյալ անկեղծ չեն եղել ժողովրդի հետ, դարձյալ չեն ասել ճշմարտությունը, ինչպես եւ Արցախի խնդրի վերաբերյալ չի ասվել ճշմարտությունը, հասարակությունը 91 թվականին տեղյակ չի եղել, որ քաղաքականության կուրսը փոխվում է միացումից դեպի այս անորոշ անկախությունը, որը եւ բերեց հանգեցրեց, որովհետեւ այդ ձեր նշած այդ խարը համալիր պատերազմը, որի մեջ մենք գտնվում ենք, որը եւ սոցիոմշակութային եւ տեղեկատվական եւ քաղաքական եւ տնտեսական եւ եղավ նաեւ ռազմականը, այդ պատերազմը դա հենց սկսվել է խորհրդային միության փլուզումից, հենց խորհրդային միության փլուզումը այդ պատերազմի ամենից վառ օրինակն էր, որովհետեւ դերևս փլուզումից 10-ամյակներ առաջ արդեն այդ ծրագիրը կար, Սարը պատերազմներ Միացյալ Նահանգների, այսինքն Արևմուտքի եւ Ռուսասովետական միության միջև, եւ արդեն ծրագիր էր խորհրդային միությունը, խորհրդային միությանը հաղթել նրան ներսից փլուզելով։ Այդ հիբրիդային պատերազմի հիմնական նպատակը պետությունները փլուզել ներսից, նախ ներսից փլուզում են, հետո լինում են արդեն ռազմական գործողությունները, այսինքն ռազմական գործողությունները կարծես ածանցյալ են։ Եվ 30 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը, որը գտնվում արդեն այդ պատերազմի մեջ էր, նա քայքայվեց, փլուզվեց, եւ հիմա արդեն այդ մարիոնետային իշխանության միջոցով ռազմական պատերազմի ընթացքում գրեց մեծ պարտություն։ Տիկին Հակոբյան, այս իրավիճակից դուրս գալու համար ինչ ելքեր եք տեսնում։ Նախ եւ առաջ ճիշտ վերլուծություն կատարել եւ տեսնել իրականությունը, այսինքն իրական խնդիրները պետք է դրվեն սեղանին, որպեսզի մենք կարողանանք այդ խնդիրները լուծել։ Երբ սեղանին դրված են արհեստական խնդիրներ, ոչ թե սովորաբար, այլ արհեստական խնդիրը լուծում չունի։ Իսկ ո՞ւմ է պետք արհեստական խնդիրների օրակարգ։ Նույն այդ համաշխարային մաֆիայի ազգային պետությունների դեմ մղված պատերազմում, որ միայն Հայաստանի ինչի վերաբերում, բայց այս դեպքում Հայաստանը կարծես դժբախտաբար հայտնվեց այդ առաջնագծում, մենք չգիտես ինչու մեր անմտության եւ անհերատեսության եւ անկազմակերպված լինելու պատճառով հայտնվում ենք առաջնագծում։ Մենք 90-ական թվականներին էլ խորհրդային միության փլուզման ժամանակ հայտնվեցինք առաջնագծում եւ ոչինչ չշահեցինք։ Այն դեպքում, երբ դու առաջնագծում ես, դու կարող ես շահել, որովհետեւ դու ինչ որ առումով նաեւ գործոն ես, բայց այն ժամանակ էլ մենք գործոն լինելով չկարողացանք ոչինչ շահել, եւ հիմա դարձյալ դժբախտաբար հայտնվեցինք առաջնագծում, մեր վրա վերցնելով ամենամեծ հարվածները, որովհետև այստեղ աշխարհաքաղաքական խնդիրներ են լուծվում, միայն Հայաստան եւ Ադրբեջան հարաբերությունները չեն, եւ մենք ամենավատ առումով գտնվեցինք այդ ռազմաճակատի առաջնագծում, արդեն ռազմաճակատի եւ ամենաուժգին հարվածները մեր վրա վերցրեցինք։ Ինչ պետք է անենք այս պարագայում արդեն։ Ընդհանրապես իրական խնդիրները սեղանին դնելուց հետո, երբ արդեն գիտենք, այ հիսա է, ինչ է պետք, հիմա մենք մեր մոտեցումը պետությանը, այն համակարգին, որով ղեկավարվում է մեր երկիրը, եւ կադրային քաղաքականությունը դրա արդեն պարզ է հետևանքն է, պետք է փոխվեն։ Մենք պիտի հասկանանք, որ մենք կարիք ունենք համակարգային փոփոխության, մենք պետք է ունենանք պետական կառավարման համակարգ եւ պետական իշխանություն, որը կծարայի ազգային պետական շահերին։ Մենք միանգամից չենք կարող իրենց հեռացնել մեր երկրից, դա գրեթե անհնարին է, մենք պետք է փորձենք իջեցնել նվազագույնի, հասցնել իրենց ազդեցությունը, այն, որ խորհրդատուները, այսպես խորհրդատու են կոչվում, տարբեր դեսպանատների վարկային եւ դրամաշնորային ծրագրերով ղեկավարում են մեր երկիրը, մենք պետք է այսպես աստիճանաբար դադարեցնենք, առանց մեծ բախումների, առանց կոնֆլիկտի, որտեղ վտանգավոր է բնականաբար, եւ մենք պետք է
սկսենք զարգացնել մեր տնտեսությունը։ Մենք պետք է արտադրող երկիր դառնանք, որովհետև այդ ձեր նշած համաշխարհային ծրագրի մեջ նաև այդ տնտեսական պատերազմը, որը ստեղծում է օրենսդրական այնպիսի միջավայր, որպեսզի երկրներում, պետություններում տնտեսությունը չզարգանա, երկրները զրկվեն ինքնիշխանությունների, նից երկրները դառնան ուղակի իմաստով գաղութ։ Իսկ ինչպես էս դառնում գաղութ, երբ քո ընդերքը շահագործում են օտար երկրները, երբ հումքը տարվում է եւ իրենք են այնտեղ մշակում, դու այլևս արտադրություն չես զարգացնում, դու գիտություն չես զարգացնում, եւ դու ինքս թեքյան դառնում ես սպասարկող երկիր, ծառա եւ գաղութ։ Այն ինչ Հայաստանն է այս երեք այսօր, եվ ես հույս ունեմ, որ այս պատերազմը մեզ կցնցի եւ մենք կստապվենք եւ մեծ փոփոխություններ կանենք մեր օրենսդրության մեջ, որը վերաբերում է բնապահպանությանը, որովհետեւ ինչ է ազգային պետությունը, դա բնությունն է, հողը, որ պիտի պահես, պահպանես, ժողովուրդը, որ ապրում է հենց տվյալ հողի վրա, եւ այդ ժողովրդի ստեղծած մշակույթը դարձյալ այդ հողի վրա, այսինքն հող, ժողովուրդ եւ նրա ստեղծագործությունը այդ ամբողջը միասին դառնում է ազգ։ Աշխարհում կան շատ ժողովուրդներ, շատ էթնոսներ, բայց ազգերը շատ քիչ են եւ հին մշակույթ ունեցող ազգերը շատ քիչ են։ Այս պատերազմի բովանդակության մեջ մեկ այլ բան կա, հակադրություն այդ ոչ ազգերի, բարբարոս ցեղերի, քոչվոր ցեղերի եւ ազգությունների, մշակույթների միջև, քոչվոր ժողովուրդը, ինչպես օրինակ թուրքերը եւ ոչ միայն թուրքերը, որոնք անթատ տեղաշարժվել են դարերի եւ հազարամյակների ընթացքում, երբ դու տեղաշարժվում ես, դու չես կարող մշակույթ ստեղծել, դու պետք է բնիկ ժողովուրդ լինես, որպեսզի մշակույթ ստեղծես։ Եվ մենք հենց այդ ժողովուրդն ենք, եւ մենք դարեր շարունակ այն ժողովուրդների, որոնք չունեն մշակույթ, իրենց նախանձի եւ ատելության առարկան ենք եղել։ Հիմա դուք ասում եք, ինչ պետք է անենք։ Մենք պետք է չեմ ասում թշնամանանք, բայց պետք է ճանաչենք մեր թշնամիներին։ Դա շատ հեշտ է, բոլորովին դժվար չէ։ Մեր թշնամիները բոլոր այն պետություններն են, օրինակ, որոնք չեն ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այն վերցնում է ցանկը, այն պետությունները, որոնք չեն ճանաչել հայոց ցեղասպանությունը, նրանք քո բարեկամը չեն վստահաբար։ Նրանք կարող են ունենան Երևանում իրենց դեսպանատունը, շատ մեծ դեսպանատուն, նրանք կարող են քեզ վարկեր տան, դրամաշնորներ տան, բարեկամություն խաղան, բայց դու պետք է իմանաս, որ նա քո թշնամին է, որովհետև այնպիսի փաստ, ինչպես ցեղասպանությունն է, չճանաչելու համար հիմքեր են պետք, դա հենց այնպես չի լինում։ Իսկ մենք անընդհատ այսպես ջայլամի նման սիրում ենք մեր գլուխը թաքցնել եւ չտեսնել մեր թշնամիներին։ Վտանգը եկել է, մեր սահմանին կանգնել է, զորավարժություններ է անում, արդեն պիտի հարցակվի, մենք չենք տեսնում։ Ես նկատի չունեմ իշխանությանը, որը գիտենք ինչու չի տեսնում, բայց ամբողջ հասարակությունը, այսինքն այս ցույցերը, որ հիմա է արվում, կարող էր արվել 3 ամիս առաջ եւ պահանջել, եւ չգիտեմ, կամ 1 տարի առաջ, կամ գոնե 2.5 տարի առաջ չարվեր այն գունավոր հեղափոխությունը, որը որ հանգեցրեց այս աղետին։ Իդեպ այդ մեխանիզմների մասին, ինչպես են տեղի ունենում այդ գունավոր հեղափոխությունները, գիտեք, այսպես տարօրինակ չի, իրենք այնքան մանրամասն, բոլոր հոգեբանական, նաև կողմերը հաշվի առնելով դա իրականացնում են։ Ունակ ինչ է պետք, որպեսի լինի հեղափոխություն։ Պետք է, որ ժողովուրդը շատ դժգոհ լինի իշխանությունից։ Դրա համար ես նշում եմ, որ սա տասնամյակների ընթացքում, որովհետև իշխանությունը իսկապես դժգոհության առիթ է տալիս։ Բայց այնքան, որքան տալիս է, անգամ այդքանը դարձյալ քիչ է, որպեսի լինի, ուրեմն դու դա պիտի դեռ մի քիչ էլ չափազանցնես։ Եթե Հայաստանից դուրս է եկել, օրինակ, 2 միլիարդ կամ 3 միլիարդ, դա պետք է չափազանցնել։ Դուք տեսնում եք այս ընթացքում, 3 միլիարդ, հետո դարձավ 7 միլիարդ, հետո դարձավ 10 միլիարդ, հետո դարձավ 20 միլիարդ, հետո ոչինչ չհայտնաբերվեց եւ ես չբերվեց։ Ես չեմ ասում չկա
գուցե եւ տարվել է, բայց ինքս ան նույն այդ գունավոր հեղափոխություններ կազմակերպելու մեխանիզմների մեջ է մտնում, առաջացնել ժողովրդի դժգոհությունը որքան կարելի է։ Հիշում եք 16 թվականի դեկտեմբերին սահմանադրական փոփոխություններ եղան, դա էլ այդ նույն ծրագրի մեջ է, որովհետեւ պետք է այդ դժգոհության ալիքը բարձրացնել հասարակության ժողովրդի գրեթե 90%-ը ոչ էր ասել սահմանադրական փոփոխություններին, եւ անցավ այյոն, այսինքն մեծ կեղծիք տեղի ունեցավ, որը էլ ավելի մեծ ընդվզում առաջացրեց։ Եվ երբ այդ դժգոհությունը, այդ ընդվզումը մեծանում է, դու արդեն չես կարող ամստապ դատել, դու մոռանում ես գունավոր հեղափոխության վտանգները, եւ դուրս ես գալիս այդ ալիքն է քեզ արդեն տանում։ Դրա համար եւ դրան զուգահեռ զանգվածային լրատվամիջոցները չեն տեղեկացնում իրականությունը, իրենք էլ հիմնականում այդ խոշոր լրատվամիջոցները աշխարհի բոլորը իրենց ձեռքում են։ Տիկին Հակոբյան, թերևս վերադառնանք կրկին Արցախյան թեմային։ Այս պարագայում մենք մշակութային որոշակի արժեքներ զիջեցինք Ադրբեջանին, դա կլինի Տիգրանակերտը, մեր եկեղեցիները, վանքերը, այլ եկեղեցիները, մյուս վանքերը։ Կխնդրեմ նաև այս առումով ասել, մենք արդյոք ամբողջապես պարտվեցինք մշակութային պատերազմում, թե մենք կարող ենք տարբեր համաշխարհային կառույցների օժանդակությամբ փրկել դրանց եւ դրանց ադրբեջանականացմանը։ Գիտեք, այս կարճաժամկետ մենք կարող ենք, այո, փրկել, որովհետեւ այս պահին ես կարծում եմ իրենք այսպես շատ այնպիսի գործողություններ չեն անի, որ իրենց անվանը շատ վնասի հենց այս պահին, եւ ռուսական զորքերն են այնտեղ, բայց շատ կարճ ժամանակ ունենք, որովհետեւ մենք գիտենք ինչ է տեղի ունեցել Նախիջևանում, ինչպես են իրենք ավերում, միևնույն է, հենց իրենք ունենան դրա հնարավորությունը, իրենք կվերացնեն, որովհետեւ դա հայկական հետքն է, դա մեր անձնագիրն է, դա այն ապացույցն է, որ Արցախը հայկական է, եւ իրենք դա պետք է վերացնեն, որպեսզի դա դառնա, միչեւ իրենք դա չվերացնեն, դա չի դառնա, դա կշարունակի մնալ մերը իրականում։ Այնպես որ մենք շատ կարճ ժամանակ ունենք, եւ այդ կարճ ժամանակը մենք պիտի կարողանանք ճիշտ օգտագործել, 180 աստիճան փոխել մեր վերաբերմունքը եւ մոտեցումը պետության նկատմամբ, որպեսզի կարողանանք ոտքի կանգնել։ Մենք, այո, այս պահին պետք է ընդունենք, որ մենք պարտված ենք ոչ միայն ռազմական առումով, այլև մենք բարոյական պարտություն ենք կրել, մենք պիտի դա ընդունենք։ Այս ինչ որ ասում են բարոյական հաղթանակ, ոչ, մենք իրական մեծ բարոյական պարտություն ենք կրել, եւ մենք դա պետք է ընդունենք, եւ այս ամենաներքևից, ամենապարտության հատակից պիտի մեզ այսպես թափ տանք եւ մեր ոտքերը կպցնենք այդ հատակին եւ վեր բարձրանանք։ Մենք այդ գիտակցությունը պիտի ունենանք, մեր պարտության չափը պիտի գիտակցենք, մենք ողբերգության չափը պիտի գիտակցենք, մենք չպետք է մեղմացնենք, ինչ որ կատարվել է, ահավոր մի բան, ահավոր, եւ այդ գիտակցությունը մեզ պետք է ցնցի եւ ուշքի բերի, մենք պետք է փոխենք Հայաստանում եւ կառավարման համակարգի հիմնական սկզբունքները, կառուցելով սոցիալական, իրավական եւ ազգային պետություն, եւ ունենանք ազգային շահերը սպասարկող իշխանություն։ Եվ նաև մեկ բան, պետություն մենք չենք կարող կառուցել առանց պատժի ինստիտուտի գոյության, պատասխանատվություն պետք է կրեն, ինչու է պետությունները քանդվում, դա էլ է այդ նույն ծրագրի մեջ, վերացնել, քայքայել եւ վերացնել այն հաստատությունները, որոնք ի սկզբանե կոչված են դրան, և դատական համակարգն են իրենք թուլացնում, մտածված, և իրավական բոլոր մյուս կառույցները թուլացնում են, նույն ոստիկանությունը անգամ Միացյալ Նահանգներում հեղինակազրկում են, դրանք այն ինստիտուտներն են, որոնք պետության առանցքն են, և այս պատերազմում պետություն և համաշխարհային օլիգարխիա, համաշխարհային մաֆիա իրենց գործիքներից մեկ այդ պետական ինստիտուտները թուլացնելն է, և մենք պիտի հասկանանք,
որ իսկ մեր շահն է դրանք պահպանելը եւ ուժեղացնելը։ Եթե մենք չուժեղացնենք այսօր մեր պետական հաստատությունները եւ այն նախարարությունները, որոնք որ փակվեցին, նորից չվերաբացենք նոր քաղաքականությամբ, մենք հույս չենք կարող փայփայել, որ կարող ենք զարգանալ եւ պահպանել մեզ։ Տիկին Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք ընդգրկուն հարցազրույց ունեցանք Տիկին Հակոբյանի հետ, կհանդիպենք։